Barrier Arts. Jagged the swim. Ashakta Vestus. Harvey Gardas. Barrier Gardas. Anschust me as a gracious. Benavchen Mortet. Inch besser, Lilo. Ha, Lilo. Lavish the regal. Shadrach and my Tilitian Tamar. Gordovega Inchka Ashkatan Kuzin. Gita Gurkatu, das Kutu. Inchak war Martik in Serinel. Ah, what I can I? Borin Matahokutunik. Ara Tunyagur. But get an either chicken. Ակմեր եք թրսնողի նախջիկը տունս հարշ չեմ պերեր։ Ես կսիրեմ լիլը։ Մայրիկ, առանգս է աշխարը մեկ կողմ տուն մեկ կողմ։ Հայդիկ, սեր ազգություն, դրություն, դիրկ միրկ չի գիտեր։ Եթե լիլուն աղունիկ թրսնողի աղջիկ չլար վաճառականի աղջիկը լար նորեն ալ պիտի սիրեի։ Պարապարեր մի խոսիր, դու նաղունիկ թրսնողի աղջիկ չի մինի առս, եթե իմ դղան ես։ Բախունիկ թրցնողը շատ պզդիկ մարդ է, ինձ իխանամի թարրալու համար։ Որ է։ Մին է, դագով, դաղաշ եմ։ Անոնք աղջկաս պատիլը կսերցնա։ Եթե ես բոլսո մեջ հելնու հիմա, ասորու հիմա ոտար գեղեցկու հիմա արնի ինչ կնեիր։ Կրգիտ խիլը պտսխեններ մի հնարես, ձեր է արհես մահես չի ճանչնար։ Պչոր ես իրոյ հայրիկը ճանչնամ, արի ես սապի չապոպը չէ, մեր թրացին չէ, աղվնիկ թրցնով չէ։ Ես իմ աղվնիկներ ես պարոն թումասներու ետ չեմ փոխեր չանամ, չէ։ Կամ թուն այս տուն են թև կլս կամ այդ աղջիկ եմ իտի հաշարիս։ Ոչ մեկ իրավունչուն ինձ իպրնանալու, ոչ մեկ, ոչ ալ նույնիսկ, հայրս։ Հայրիկ, բարդում թե ես միայն քո հայրն եմ, բայց կմոռնաս, որ ես Թումասն եմ, պարոն Թումասը։ Ես ասելի կսսի, մնացածը թող որոշե հայրս, որ պարոն Թումասը։